Ինչ զին տեխնիկա կգնի Հայաստանը 200 միլիոն դոլար վարկով։ Մի քանի ժամանոց քննարկմանը դրա անունը ոչ մի անգամ չհնչեց։ Ռազմական գաղտնիք է, որի մասին գիտեն միայն համաձայնագիրը կարդացողները, նաև այն վավերացնող պատգամավորները։ Մենք ձեռք ենք վերում նոր զինատեսակ, որը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սպառազինության մեջ չի եղել նախկինում։ Պաշտպանության փոխնախարարը հայ-ռուսական համաձայնագիրն անվանում է առանձնահատուկ, տրամադրվող ռուսական նոր սպառազինությունը գերժամանակակից։ Ռուսաստանն այն վաճառում է գործարանային արժեքով։ Այդ գործարանային գինը նույն արտոնյալ գինն է, թե ոչ։ Այո։ Այսինքն մենք ստանալու ենք նշյալ այդ անհրաժեշտ զենքը նույն գործարանային գներով։ Ինչ է ասում, ասում եմ մարդը, ես ձեզ փողը տալիս եմ, արեք իմ գործարանից այդ զենքը տեղից մի անգամից այն գնով արեք, ինչ որ իմ բանակին եմ տալիս։ Վատ ասում, վատ բան ենք անում։ Ռազմական հարցը որոշ ընդդիմադիրներ փորձեցին վերածել քաղաքականի ու նույնիսկ տնտեսականի, վարկը կապեցին հոսանքի թանկացման փոխհատուցման հետ։ Շրջանառվող լուրը հենց փոխնախարարից են ճշտում։ Ոչ միայն նշված համաձայնագրի համաձայնագրով տրվող վարկի, այլև պաշտպանության նախարարության բյուջեով նախատեսված որևիցե լումա չի կարող գնալ այն նպատակի համար, որը որ դուք նշեցիք։ Գալու են, հատուկ ներկայացնել են կոպեկար կոպեկ։ Երկրորդ, ես գումար ինքը հստակ ասում եմ մեխանիզմ ինչպես է տրամադրվելու։ Տրամադրվելու է ուղղակիորեն այն գործարաններին, որոնք որ այդ տեխնիկան տալու են։ Այն հոսանքը ուր մնաց։ Դե պետք է պարզապես ստեղից խոսել։ Որոշ ընդդիմադիրներ կենտրոնացան այն կետի վրա, որտեղ գրված է տարեկան տոկոսադրույքը 3% է, առաջին 3 տարին արտոնյալ, դրանից հետո, եթե վճարումն ուշանա, տոկոսը կբարձրանա։ Դրան դեմ պատգամավորներին Վարդան Այվազյանը առևտրային լեզվով պատասխանեց. Մարդ ասում է փողը տալիս եմ, արեք իմ զավոդից առեք ուղղակիորեն, այն գնով ինչ որ ես իմ բանակին եմ տալիս, եթե հանկարծ փողը չտվեցիր, ես իմ փողս քեզից հետ եմ ուզելու։ Ընդամենը սա, չուզի։ Զինված ուժերը գեր ժամանակակից սպառազինությամբ զինելուն դեմ պատգամավորել կա, Զարուհի Փոստանջյանն է։ Ժառանգուհին ելույթում նույնիսկ վիրավորական արտահայտություններ թույլ տվեց, պատասխանը ստացավ։ Չգիտեմ, դուք խորությամբ պատկերացնում եք անվտանգության միջավայրը և ռեալ եք պատկերացնում ուժերի հարաբերակցությունը և այն սպառնալիքները, որոնք առկա են, և հնարավոր սպառնալիքները։ Եթե ուսումնասիրեիք, ինձ թվում է նման հարցադրում չէիք անի և նման տոնով չէիք դիմի մեզ։ Ուզում եմ հարցնել, ինչին եք դեմ, ինչին եք դեմ։ Մեր հայոց բանակի մարտունակության բարձրացմանը, ամրապնդմանը դեմ եք։ Մեր սպառազինությունների մոդեռնիզացված նոր սպառազինություններով զինվելուն դեմ եք։ Փոստանջյանին գործընկերներն էլ դիտողություն արեցին, հիշեցնելով անվտանգության մասին է խոսում, ընդ որում ասացին ուղիղ, առանց ակնարկի, չունի մասնագիտական գիտելիք, լավ է լրի, լուրջ հարցերի վերաբերյալ սիրողական մակարդակով չեն խոսում։ Այս պայմանագրով որոշակիորեն հասկացվում է մեսիջները ուղարկում ոչ միայն Ադրբեջանին, այլ նաև Թուրքիային, որ հանկարծ մտնելով չանցնեք զին տեխնիկայի գնե ժամանակակից, այո, բայց ամենավերջինը, չէ, դա չի նշանակում, որ մեր ռազմական դաշնակիցը ուրեմն չի կարողանա դրա առաջն առնել։ Ամբիոնի մոտ հաստատվեց, ժառանգականների միջև լուրջ տարաձայնություն կա։ Փոստանջյանը ագրեսիվ ընդունեց համաձայնագրին Կոլ Հակոբյանի որոշումը։ Տիկին Փոստանջյան, բոլորին դիտողություն եք անում, յուրայինին, մյուսին, մի բռնացեք մարդկանց տեսակետը։ Լավ հասկացանք, մի քիչ վերջ։ Որ զինված ուժերը համալրվեն գեր ժամանակակից տեխնիկայով, կողմեն բոլոր ուժերը, դեմ է միայն Փոստանջյանը։ Համաձայնագիրը վավերացվեց գրեթե միաձայն։ Շաքե Ղազարյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։